Երգչուհի Սիրուշոն Ինստագրամի էջում հրապարակել է Հայկոյին նվիրված համերգից հատված։ Սթորի բաժնում երգչուհին նաև հրապարակել է երգչի հետ արխիվային լուսանկարներ, որոնցից գրել է։ Մի խոսքով, կարոտում է։ Վերջինս նաև հրապարակել է Վարդուհի Վարդանյանի և Հայկոյի համատեղ լուսանկարը, որն արվել է 2006 թվականին Հունաստանում, իսկ լուսանկարի հեղինակը հենց Սիրուշոն է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։